Համաձայն չեք, որ սա իրավապահ համակարգի համար էլ է չելենջ։ Համաձայն եմ։ Ժողովուրդ, կա բառիս բուն իմաստով քրեական գործ, որը քթա ծապ է։ Այսինքն, խուլիգանություն, ուղեկցված ծեծով, խմբակային, մարմնական վնասվածքներով հիվանդանոցում հայտնված տուժող, օրը ցերեկով կամերաների առաջ շենք վարչական շենքի տարածքում պաշտոնյաների կողմից։ Դուք ջոկում եք, հիմա օրինակի համար ես ուզում եմ դխեմ ես ասենք մխած է, էսի մխած գործ է, ախպեր, էսի, այսինքն ես ուզում եմ հասկանամ այն բոլոր քննիչների, դատախազների, կան գլխավոր դատախազին, այսօր երկու անգամ ասել եմ, հիմա էլ ասեմ։ Ուզում եմ հասկանամ, հիմա Աննա Վարդապետյանը, արա ինչով է, ինչ է մտածում, օրինակ Աննա Վարդապետյանը ինչ է մտածում։ Բանով է զբաղվում, ախպեր, Արտուշ Գաբրելյանը։ Արա Արտուշ Գաբրելյանը ուզի չուզի պաշտոնը պետք է զբաղվի, ես չի որ կարար չզբաղվեր։ Իսկ ես կարծում եմ ինքը սկսել է ռիլեր նկարել, չես նայել իր տառապանքների մասին ռիլերը։ Ա թող վիրավորանք, տառապանք։ Այ մարդ ոչ մեկ չի վիրավոր։